Բարև ձեզ, ես Մելինան եմ, մենք ներկայացնում ենք Վաղարշապատ քաղաքի Գրիգոր Նարեկացու անվան համար 2 ավագ դպրոցի աշակերտների աշխատանքները։ Մեր դպրոցում գործում են 2 հոսք՝ հումանիտար և բնագիտամաթեմատիկական։ Մեր դպրոցում սովորող աշակերտները իրենց հետաքրքրության շրջանակներում պատրաստում են բազմաբնույթ և գեղեցիկ աշխատանքներ։ Օրինակ, այստեղ ներկայացված են թռչնի բույներ, որոնք պատրաստել են մեր տղաները, իսկ գունավորումը կատարել ենք մենք։ Այստեղ ունենք բացիկայի տարաբնույթ աշխատանքներ։ Այստեղ ունենք կոնֆետներ, որի պատրաստման եղանակները նկարներում ցույց տված են։ Այստեղ ունենք թեյեր, որոնք հավաքել ենք էքսկուրսիաների ժամանակ։ Ունենք մուրաբաներ, ունենք դոշաբներ, որոնք պատրաստել ենք մեր դպրոցի բակում աճեցված թթենուց, իսկ բաղադրատոմսը վերցրել ենք մեր շատրելի ուսուցիչներից։ Այստեղ ունենք բրոշներ, ունենք գեղեցիկ խաչեր։ Մեզ կարող եք գտնել մեր Facebook-յան էջով, մենք Վաղարշապատ քաղաքից ենք, մեր դպրոցը գտնվում է կենտրոնական ճանապարհի վրա։ Մեր դպրոցում կարող եք նաև մասնակցել հետաքրքիր միջոցառումների, որոնք կազմակերպվում են, նաև ունենք արտադասարանական աշխատանքներ, ունենք խմբակներ, գրականության խմբակ, դպրոցում նաև գործում է ռոբոտաշինության խմբակ, որին ոչ թե կարող են միայն մասնակցել մեր դպրոցի երեխաները, այլ նաև ցանկացած տեղից կարող են գալ, գրանցվել, և շատ սիրով սպասում ենք երեխաներին։ Այսքանը մեր դպրոցի մասին, հուսով եմ կհավանեք մեր դպրոցը, և մենք ձեզ բոլորից սպասում ենք մեր դպրոցում։ Ներկայացնում ենք Վաղարշապատի Մաքսիմ Գորկու անվան համար 5 ավագ դպրոցը։ Մեր դպրոցը հանրակրթական ուսումնական, պետական ուսումնական հաստատություն է։ Մեր դպրոցում գործում են լեզվաբանական, պատմաիրավաբանական, տնտեսագիտական, բնագիտական, ֆիզմատ և արհեստագործական ենթահոսքերը։ Արհեստագործական ենթահոսքի արտադրանքն ենք ներկայացնում։ Ներկայացված են տղաների և աղջիկների աշխատանքները։ Հանրակրթական առարկաներին զուգահեռ իրենց մասնագիտական առարկաներում տղաները ուսումնասիրում են փայտի վրափորագրություն, գծագրություն, մետաղի գեղարվեստական մշակում, աղջիկները դիզայն, ինտերիերի դիզայն, հագուստի մոդելավորում, վարսահարդարում, կարպետագործություն և խոհարարություն։ Դպրոցում գործում է նաև բիզնես խմբակ, ովքեր կազմակերպում են արհեստագործական հոսքի աշակերտների արտադրանքի վաճառքը։ Արհեստագործական հոսքը, կարելի ասել, ինքնաֆինանսավորվում է։ Բիզնես խմբակը ցուցահանդես վաճառքների կազմակերպում, ստացված հասույթը տնօրինում է աշակերտական խորհուրդը, որից 20%-ը գնում է աշակերտական խորհրդին, մնացած 80%-ը հումքեր գնելուն արհեստագործական հոսքի համար։ Հերթով ներկայացնեմ այս խաչապայտն է։ Սկզբից տղաները գծագրություն են անում, նրանք սովորում են հայկական զարդանախշերը և այդ զարդանախշերի հիմքով ստեղծում են խաչապայտեր։ Նավը ինքը 3000 դետալից է բաղկացած, ամբողջությամբ մշակված է աշակերտների կողմից։ Դետալաբար այստեղ անգամ մտքից այրով չանցնող դետալները, իրանք օրինակ այսյան պաղպաղի փայտիկներից են կտրատել։ Կտրատել իրար մշակել է սոսնձելը մոտ 3 տղա 6 ամսվա ընթացքում կարող են ստանալ նման նավ։ Իտեպ փորձ ունեցել ենք, այս նավերը վաճառք ունեցել ենք, մի ամերիկահայ բարերար գնեց մոտ 100,000 դրամով, ու մենք տեղը փոխեցինք, իսկ այդ գումարին էլ մենք նոր գործիքներ գնեցինք։ Մեր արտադրանքը և կիրառական է, և դեկորատիվ։ Օրինակ, այստեղ ունենք տակդիրներ, որոնք հայկական ճարտարապետական էլեմենտներից է վերցված, և որպես տակդիր է ծառայում, և որպես արտանախշ կարող է օգտագործվել ինտերիերի դիզայնի մեջ։ Խնկամաններ կան, այնտեղ գթալներ կան, որոնք կարող են օգտագործել խոհանոցում։ Աշխատում ենք այնպես անել, որ մեր արտադրանքը նաև օգտագործվի։ Նաև երեխաների տրամաբանությունը զարգացնելու համար գլուխկոտրուկներ ենք պատրաստում, օրինակ Արքիմեդի բանալին ունենք, վաճառվեց ափսոս, ձեզ ցույց չեմ կարող տալ այս խաղերը, որ պետք է իրարից անջատեն, որոշակի ժամանակ է տրվում։
ու նաև շատ կարևորում ենք մենք բնության հետ ներդաշնակ ապրելու այդ արվեստը, ու մեր օրերում գիտենք, որ արդեն պոլիէթիլենային տոպրակները ինչքան վնաս են հասցնում բնությանը, մեր աշակերտները փոխարենը նման պայուսակներ են պատրաստում և գործում։ Մեր դպրոցում կարող են ընդունվել 9-րդ դասարանի վկայական ունեցող յուրաքանչյուր անձ, իրենց հետ կկատարվի մասնագիտական կողմնորոշում, խորհրդատվություն մասնագիտական կողմնորոշումը և հնարավորություն կունենան մեր հոսքերից որևէ մեկում իրենց ապագան կառուցելու։ Բարև ձեզ, ես Լիանան եմ, ներկայացնում եմ Ոզնի ամենամյա համակարգչային մրցույթը։ Ոզնի ամենամյա համակարգչային մրցույթը տեղի է ունենում երկու փուլով, 6-ից 12-րդ դասարանի աշակերտների համար է։ Լինում է երկու փուլով, առաջին փուլը տեղի է ունենում դպրոցում, դպրոցական փուլի մասնակցելուց հետո առաջադրանքները, եթե որ ուղարկում եք մեզ և հաղթում եք, անցնեն գալիս եք ՏՀՏ գերազանցության կենտրոն, հայ հնդկական կենտրոն, որտեղ մասնակցելով երկրորդ փուլին և անցնելով կարողանում եք առաջին տեղ վաստակերությունը ստանալ անվճար ուսուցում հայ հնդկական կենտրոնում։ Ոզնի ամենամյա համակարգչային մրցույթը ունի 10 տարվա պատմություն, 2009 թվականից սկսած տեղի է ունենում, սկզբում տեղի ունեցել երկու դպրոցների միջև, արդեն 200-ից ավել դպրոց կա, ովքեր մասնակցում են մեր մրցույթին։ Մրցույթը ամբողջովին անվճար է, նույնիսկ մարզերից կարողանում ենք տրանսպորտի միջոցները հոգալ, և հուսով եմ կգաք և կմասնակցեք մեր մրցույթին, ունենք շատ կամավորների և շատ հովանավորների աջակցության կարիք։